Ջրի երես դուրս եկան, ամեն մի արցունի մեկ պատասան։ Ինչ շատ են արցնում, թե ինչի չեմ վերջերս կամ ավելի շատ ինչ կատարվում է Հայաստանում կամ այս օրերին կամ ընդհանրապես չեմ խոսում։ Եթե խոսքը անդադ կրկնվում է, խոսքը կորցնում է իր արժեքը և լսողը դառնում է արդեն ավելի հիմար, ավելի անտարբեր, խոսքը պետք է ունենա արժեք և խոսքը լսողը պետք է հասկանա։ Հին ժամանակ հին հայ աստվածները, արքաները միշտ վերցրել են, նրանց համար տարություն չի եղել, թե դա հարուստի, աղքատի, գյուղացու, թե ինչ-որ նույնիսկ արքայի որդի, այլ վերցրել են նրանց, ովքեր ունեն լսելու հատկություն, կատարելու այդ ամենը և միևնույն ժամանակ հասկանալու, թե ուսուցիչը ինչ է ասում, ասողը ինչ նպատակ ունի, ինչի համար է ասում։ Եվ դրա համար ես միշտ կրկնել եմ, ասա թե ով է քո ուսուցիչը և կասեմ, թե դու ինչ ես սովորել կյանքում, ով ես դու։ Դրա համար անցնենք փոքրիկ մանր հարցերի և վերջում կանցնենք սենսացիոն այն հարցին, թե իրականում ինչ է կատարվում աշխարի փակ վայրագույրների հետևում և ինչ է մեզ սպասվում։ Նախ Արա Պապյանին ասեմ, որ մեղք ես այ մարդ, որքան կարող ես առավոտից երեկոն խոսել, և որ Հայաստանում քեզ լսող չկա։ Բացատրեմ այս ամենը, սա իմ խորը քննարկումները, խոսակցությունները հայաստանցիների հետ, և միևնույն ժամանակ նաև վերջում կասեմ, թե ովքեր նույն հանգմանն են եկել։ Մեկին տարեց մարդու, որը 65-ից ավելի է, այս թեքը համարենք տարեց մարդը, հարցնում եմ, ասում եմ, որ Հայաստանում միակ ուժը և որոնց նաև արևմուտքն է խրախուսում և հույսերը կապում նրանց հետ, դա Բևեռն է, ինչի չես գնացել, երբ որ ձեր մոտ եկել են ձեր հավաքներին, ինչ պատասխանի, եթե գնայի, ինձ գործից կհանեին։ Է ասում եմ այսպես, թե այնպես հետքան էլ գումար չես տանում, ավել լավ չի, հանեին, տանը հանգիստ կնստեիր։ Չէ, դրանից հետո իմ երեխաներին էլ կկպնեին։ Եվ մարզային խոշոր աշխատողներ, մարզի գրասենյակների պատվավոր աշխատողներ իրենց կարծիքով, պատահական անցնում են այն փողոցով և այդ ժամանակ նկարահանում են անում նիկոլականները, և որ այդտեղ Բևեռը հանդրահավաք է կատարում։ Հաջորդ օրը առավոտյան, այսինքն երեկոյան արդեն այդ ամենը քննարկում են, այդ երկու անձնավորությանը, որոնք պատահաբար մոտ փողոցով անցել են, երկուսին էլ գործից հեռացնում են։ Այսինքն Հայաստանում տիրում է բացարձակ տերոր։ Մեկ ուրիշին հարցնում եմ, ասում եմ, այդ եկին, ինչի չես օրինակ ընտրել այլ անձնավորության, բացի Սերժը Լևոնը, Սերժը Ռոբերտը, Նիկոլը, կային նաև այլ մարդիկ, եթե ես ուրիշի ընտրեի, այդ դեպքում Սերժի և Նիկոլի կամ Ռոբերտի և Նիկոլի թվերը կփոփոխվեր, և նրանք կհաղթեին Նիկոլին, և նրանք կգային նորից կլիներ նույնը։ Իսկ ասում եմ, հիմի որ Նիկոլն է եկել, ինչն է լավ, տեսար Արցախի հետ ինչ կատարվեց, տեսնում ես Հայաստանի Ադրբեջանի կողմի սամանի հետ ինչ է կատարվում, ինչ պատասխանի այդ կինը։ Կարևորը նա է,
որ դրանով ես փրկեցի իմ տղային։ Իմ տղան բանակ գնալուց հետո, այսօր 44 օրվա պատերազմից հետո իր ընկերների մեծ մասը զոհվեցին, մի մասն էլ կանտուզիային ստացած։ Իմ տղան նորմալ վիճակում է, իսկ ասում եմ, իսկ եթե Նիկոլին չընտրեիր կամ դուրս գաք հրապարակ, դա ավելի լավ չի լինի, տղայի և թորների եթե ունենաս, բոլորի ապագան կառուցած կլինես, ինչ պատասխանի։ Ինձ մնացել է մեկ տարի կյանք, Ռակով Հիվանդայակինը, և դրանով, քանի որ ես ունեմ միայն այդ մի տղան, ոչ աղջիկ, ոչ այլ երեխաներ չունեմ, այդ տղան իմ միակ հույսն է, իմ մահից հետո ջանդամը ինչ լինում է, թող լինի, միայն ես չտեսնեմ, որ իմ տղային բան է պատահում, այսինքն, ես շարունակեցի իմ ասելիք այդ կնոջ, ասում եմ, բայց չէ որ քու տղային դրանից հետո ավելի շատ մեծ բան կարող է պատահել, ասում եմ, եթե ամեն մեկս քեզ նման մտածենք կամ վերցնենք և ինչ որ ձևով մենք մեզ ոչնչացնենք, մահանանք, բայց դրանից հետո էլ ենք մենք պատասխանատու սերումների առաջ։ Տիգրան մեծը չկա, տրթատը չկա, մյուսները չկան, մի մասին գովաբանում ենք, մի մասին էլ հայոյում ենք, քանի որ նրանց պատճառով մենք կորցրել ենք Հայաստան, և նույնը այսօր, և նույնը դաշնակներին և մյուսներին, կոմունիստներին, որոնք Հայաստանը կիսեցին, տվեցին Ռուսաստանին և Թուրքիային։ Ինչ տարբերություն ասում եմ, մահանալուց հետո քու տղան քեզ չի անիծելու, թե այ մայր, ես ինչ արեցիր, կամ մյուսներին։ Եվ այդպես մարկետներում հիմնականում այդ Դոդիկյա, Լֆիկ և այլն աշխատողներին, պետական հիմնարկներում աշխատողներին իրենց բարեկամներով, ոստիկանությունում աշխատողներին, երբ որ ես կատարեցի մի թեթև առաջի դասարանցում մաթեմատիկական հաշվարկ, ես տեսա, որ Հայաստանի 85%-ը տանից դուրս գալու ցանկություն չունի, քանի որ իր բարեկամին, իր տղային, իր թոռանը, իր պապին գործից կհանեն, իսկ մնացած ովքեր որ մնացել են կամ նրանք անտեղյակ են կամ հեռու են գտնվում, միայն մեկ մասը, հատկապես տարիքով կանայք և մի շարք միայն հաշված կարելի ասել երիտասարդներ, հավաքվել են Բևերի շուրջը, երբ որ Արա Պապյանը ասում է հավաքվեք 10-20-30 հազար մարդ. 10-20-30 հազար մարդ երբեք չի հավաքվի, ասեմ Արա Պապյանին, և ինքդ էլ խոր անալիզ կատարիր, կտեսնես, որ այս ամենը ինչի մասին խոսում եմ, սա ճշմարտություն է, ոչ ոք դուրս չի գալու ոչ մի քաղաքում, հատկապես մարզերում, որտեղ ավելի լավ է երևում, թե ով է, և ծախողները ավելի շատ են, քան նորմալ մարդիկ, դուրս չեն գալու ոչ հրապարակ, ոչ երկիրը պաշտպանելու, մինչև թուրքը չհասնի իրենց տան բերանը։ Եվ 14 թվականի Սերժի Խայտառակ, երբ որ Արցախը վաճառում էր պատերազմից հետո, և ավելի շուտ Լևոնի կեղտոտություններից հետո, երբ որ երկրի եղածներ վաճառում, այն, որը որ հաց էր տալու երկրի ժողովրդին, գործարան ֆաբրիկաները, ասացի, որ միակ Հայաստանում կուսակցությունը դա սնայպերն է, չկա այլ տարբերակ, այլ տարբերակով այսօր ոչ հայերին քնից կհանես, և նրանք մտածում են, որ թողտան Իջևանի մարզն է, թողտան Վայքա, Էսա, Էնա, Զանգեզուր, Երևանը մնա մեզ բավականը, և այդ
հոգեբանության մեջ տրտնջացողները, նրանք, ովքեր որ իրոք կրվող, իրոք պայքարող մարդիկն էին, նրանք բոլորը Հայաստանից հեռացել են նայելով այդ թշվառներին, որոնք չպայքարեցին։ Եվ այդ մարդիկ, երբ որ վերադառնում են, նրանք միահամուռ չեն կարողանում միաժամանակ վերադառնալ, քանի որ միայն նրանք կարող են դա կատարել։ Իսկ տեղացիների վրա ընդհանրապես հույս տնելը, եւ միևնույն ժամանակ ասեմ նաեւ Արաբ Պապյանին, որ Հայաստանում մեծ մասը նույնիսկ տեղյակ չի Վիլսոնյան Հայաստանից, Հայաստանի ժողովրդի 99%-ը միայն նիկոլական հաղորդումներ, պուտինական հաղորդումներ են նայում։ Երբ որ ես Հայաստանում էի մոտ 1 տարի առաջ, ես փորձեցի այն, ինչը որ ես արտասահմանից դիտում և հետևում եմ, Հայաստանում դրանք տեսնեմ, որքան էլ ավելի հզոր կամպյուտեր կամ հեռախոս վերցրեցի կամ այս սիստեմից անցա այն սիստեմի, Հայաստանում ամեն ինչ փակված է, Հայաստանում ամեն ինչ փակված է կործանման տանելու համար։ Սա կործանման լավագույն տեսակն է, և անմիջապես Ամերիկայի Միացյալ Նահանգները տեղադրեց իր դեսպանատունը։ Իր դեսպանատունը հիմա կասեք դու նշում ես, որ նաև ամերիկացիները ստեղծեցին 7-հատ բակտերիալական հիմնարկներ, հետախուզական և այլն, դրանք բոլորը ճիշտ է, ես այդ ամենի մասին ասել եմ, նրանք մեր լավի համար չեն եկել։ Ամերիկացիները Հայաստանում ունեն 2 իրենց այդ հազարանոց դեսպանատունը կառուցելուց հետո ունեն 2 նպատակ Հայաստանում, միևնույն ժամանակ նաև Անգլիան, մի քիչ էլ Ֆրանսիան, դիտարկելու թե հայաստանցիները, որոնք ճապոնացիք ինչպես շեշտեցին երկրաշարժից հետո նորից վերադարձան Գյումրի, Սպիտակ և Վանաձոր, դա աշխարհում չլսված, չտեսնված դեպքեր է, և հայաստանցիները այս թշվառ պայմաններում ինչքան կարող են դիմանալ, պայքարել, և հայաստանցիները դրանք առաջին ճագարները կամ կռիսներն են, որոնցով որոշում են աշխարհի մյուս մասերում ինչ կատարվել։ Եվ երկրորդը, դրա մասին միշտ ասել եմ, որպեսի ռուսների, թուրքերի ճանապարհը փակեն, այդ 2 պատճառով է։ Եվ եթե ձեզ թվում է, որ հին ֆիլմերս նայել եք, ես նրանց քննադատել եմ, այո, քննադատել եմ, և պետք չէր, հենց սկզբից պետք էր ինչ-որ Կոսովոյի վայրանտով Հայաստանին փրկեին, ոչ թե անցնեին փորձելու, թե մարդիկ ինչ հնարավորություններ կամ ինչպես կարող են իրենց դրսևորել։ Մի քիչ ավելի մեծ տվյալներ, նոր խաղի թակարդը։ Նիկոլի միջոցով այս տականքները, հիմնականում նրա տերը, այժմ էլ տերերը բաժանվել են 2, և Էրդողանի վրա մատթափ տալուց հետո, ամերիկացիների խիստ մատթափ տալուց հետո, Էրդողանը կաշխուժանա սեպտեմբերին, երբ որ Ամերիկայի ընտրությունները մոտ կլինի, և 2 էլ մեծ գումարներ են խոստանում Տրամպին նորից տեղադրելու, այս ոչխարը ծայրի ծայր Հայաստանը վաճառող, և տեսա, որ իրեն ոչինչ էլ չարվեց, ոչ 44 օրվանից հետո, ոչ էստեղ երկիրը կտրտելուց, ոչ շեշտելով, որ Հայաստանը այսքան է, և ժողովուրդ մոռանանք հին Հայաստան և նորը, այս անասունը ինքը պատմություն չունի, այսինքն ինքը ունի պատմություն, որը խայտառակ պատմություն է, իսկ այդ խայտառակ պատմությունը փորձում է աշխարհի հնագույն ազգերին ստիպել, որ դուք էլ մոռացեք ձեր հանճարեղ պատմությունը,
Եվ սկսենք այսօրվանից։ Ամեն ինչ մարդը, երբ որ մարդը ունի հիշողություն, եթե մարդը կորցնում է հիշողությունը, ինչ տարբերություն, աթոռը, սեղանը, թե մարդը, այսինքն կան մարդիկ, որոնք ինչ-որ տարիքում հիշողությունը կորցնում են և նրանց ընտանիքի անդամները պահում են որպես ընտանիքի անդամ իրենց, բայց իրականում այդ մարդը արդեն այն մարդը չէ, որը ուներ հիշողություն, իսկ այս ոչխարը փորձում է այդ ամենը կատարել, բայց այսօր հարցը դա չի, դուք ցանկանում եք նաև այդ ամենի մասին լսել, ես նույնիսկ 90-ական թվականներին, երբ որ տղաներին միշտ ասում էի, Հայաստանը առաջինն է, երկրորդը դա Ուկրաինան է, իր ըստ տարածության և ունեցած գործարանների քանակով աշխարում լավագույն հնգյակի մեջ է գտնվում Հայաստանը, Լևոնը քանդում է, պետք է դրան սատկացնենք, բոլորը լուռ էին ծիծաղում և հեռանում էին Ռուսաստան, որտեղ տաք ջուր կար և լույս կար, իսկ Հայաստանում մութ ու ցուրտ տարիներ էր և հենց այդ ժամանակ վաճառում էր ամեն ինչ։ Եվ նույնիսկ Հայաստանում գտնվող այսօր, որոնք ղեկավարներ են եղել, այդ բոլոր անասուններն էլ լավ գիտեն, ինչ եմ ասել, ինչ եմ կատարել, և բոլորը լուռ էին։ Եվ այսօր ինչ են սրանք ցանկանում այս երեքը Նիկոլի միջոցով կատարել։ Նրանք Հայաստանի վրա առաջում հարցակում չեն կատարելու, խոշորացավալ հարցակում չեն կատարելու։ Եվ քանի որ Ալիևի և այս երկուսի վրա մատ է թափ տվել Ամերիկան և Անգլիան, սրան այս աննասունին նույնպես շատ խիստ պատասխան է տվել, իսկ Ֆրանսիան ասել, որ հետ քաշվել մինչև նույնիսկ մոտ օրերս զանգահարվել է սրան, հետ քաշվել մինչև 44 օրվանը, Նիկոլն ու Սայնը այժմ աշխատում, Էրդողանը հենց Բայդենին հաղորդել է, որ ինքը ձեռքերը մաքրել է այդ ամեն ինչից և ինքը այդ խաղից դուրս է եկել, այս ոչխարին սա օգտագործում է նշելով նրա համար, ես այս ամենը ֆակտեր եմ ասում, այս ոչխարին Պուտինը օգտագործում է նրա համար, որպիսի Հայաստանը դարձնի ֆորպոստ և հայրենիքի Ալթայսկի կռայ, հետագայում ասելով, որ պայմանագրով կտամ Ադրբեջան քեզ Հայաստանը, երբ որ հայեր չեն լինի այստեղ, կծկտուր հայեր կմնան են էլ ազրիններին սիրող հայերը կամ թուրքերին, որից հետո 20 տարվա պայմանագրից հետո 50-ական թվականների կտաս ինձ, ահա այն խաղը, որի մեջ մտել է այս ոչխարը, դրա համար կտոր փորձում է տալ և ձայն էլ չի անում համաշխարհային, որ այս ամենը կատարվում է, ասա է, սա է այն նոր խաղի թակարդը, որ հայաստանցիները պետք է ընկնեք այդ թակարդի մեջ, շտապեսնելով նաև մոտ երևի հոկտեմբեր, դեկտեմբերին, սա էլ կհաղթի, որ հայերը օգտագործել են Ադրբեջանի տարածքը միլիարդների ծախսի տակ և կտոր-կտոր տալով, հետագայում սա Ռուսաստանի կազմի մեջ մտնելով Ռուսաստանը իբր թուլացավ, ազրիները սա վերցրեցին կամ Ռուսաստանը ծախեց նրա վրա, այսպիսով վերացնեն Հայաստանի հարցը, ես կոնկրետ գիտեմ ինչպես են անելու, չեմ ասում ձեզ ինչի համար, քանի որ հայաստանցիները ուրախանում են, որ կամ Ազերբեջանի կամ Թուրքիայի կամ Ռուսաստանի մեջ մտնեն, դրա համար այդ բաները չեմ ասում և պետք է լավ մտածեք, որ ձեր հիմնական հայրենիքը դառնալու է Ալտայսկի կռայը և դուք ապրելու եք ռեզերվատներում, իմիջիայլոց դիտեք ռեզերվատները և կհասկանաք դա իրենից ինչ է ներկայացնում։ Սա այս մասին, երբ որ ասացի ձեզ, սա ճշգրիտ տվյալները և Ռուսաստանում է ճշգրտված և ճշգրտված է նաև արտասահմանի կողմից, թեպետ Պուտինի երանգով Նիկոլը ֆրանսիական օրանժին հեռացրեց Հայաստանից,
Բայց չմոռանամ ասեմ, եւ ֆրանսիական, եւ անգլիական, եւ ամերիկյան դեսպանատները ունեն այնպիսի հնարավորություն, եւ այս բոլոր լեկտիների խոսակցությունը ծայրի ծայր անգիր գիտեն, քանի որ համաշխարային գծերը, հեռախոսագծերը, հաղորդագծերը, նրանք բոլորն էլ ունեն իրենց կանտրոլը, թեպետ Սովետական Միության Մոսկվայից եկող Հայաստան կամ Բաքու կամ Անկարա նրանք չունեն, բայց այդ գծի վրա ունեն նաև իրենց մարդիկ։ Դրա համար այս տվյալները հաստատ են, այս տականքը խաղում է սրախաղը, ոչ թե սրախաղը, սրախաղը, և սա դուր է գալիս նաև այս ոչխարին, թեպետ սա զգուշացրել է, որ խիստ ձևով զգուշացրել են ինձ, ես խաղից դուրս եմ գալիս, դու էլ դուրս արի, մեր վերջը եկել է։ Եվ ինչ է պատասխանել Բայդենը Էրդողանին, սա շատ կարևոր է։ Եթե ցանկանում եք Հայաստանը չլինի, Հայաստանը կարող է չլինել, խնդրեմ վերացրեք Հայաստանը, իսկ եթե դուք Հայաստանը վերացրեցիք, Հայաստան այդտեղ չեղավ, դուք այլևս մեզ պետք չեք, ոչ դուք, ոչ ազերիները մեզ պետք չեք։ Եվ դա ոչ թե իմ, այլ Ամերիկայի գիծն է, կենսական գիծն է, որին հաղորդում են քեզ, որպեսզի լավ իմանաս։ Էրդողանը լավ հասկացել է խոսքի իմաստը, և դրա համար Էրդողանը Նիկոլին ստիպում է, որպեսզի Նիկոլը ընդունի, որ Թուրքիայի կազմի մեջ մտնեն, ինքնաբերաբար, ցանկությամբ, և այս ամենը կատարում է այս ոչխարը դրա համար, քանի որ գնացել է լուրջ խոսակցություններ աշխարհի տերերի և այս երկուսի հետ, այս մեկի հետ ոչ մի խոսակցություն տեղի չի ունեցել, տեղի ունեցել Լավրովի և այս երկուսի միջև, և Լավրովն էլ ի միջալոց ասեմ, վերջերս թպրտում է շատ փոքրիկ թպրտություններով, իբր ինքը կա, բայց իրականում խաղը խաղում են այս երկուսը, սա էլ սպասում է այն պահին, և որ Նիկոլը պետք է տա, և ասի, որ Նիկոլը ասեց մակում, որ սա ձերն է, մենք էլ վերցրեցինք։ Ահա այս ամենն է այս խաղի նպատակը հայաստանցիների Ալտայսկի կրայ ուղարկել։ Հայաստանի մասին ես կուզեի շվեդներին ներկայացնեի, բայց նա ավելի բարդ է ձեզ համար, Հայաստանի օրհներգի վերջին բառերն եմ կարդում, ամենայն տեղ մահը մի է, մարդը մի անգամ պիտ մեռնի, բայց իրանի որ յուր ազգի ազատության կզովվի, իսկ այժմ գրել եմ Լեհաստանինը և միևնույն ժամանակ թարգմանել, Լեհաստանը դեռ չի կորել, երբ մենք դեռ ապրում ենք, լեհերը իրենց մասին նեզնաս, ինչ որ մեզնից օտար բռնակալը խլել է, թրով հետ կվերցնենք, նայք երկուսն էլ տանջված ժողովուրդներ են, դրա համար ես չուզեցի շվեդներին դնել, դրեցի լեհերինը և հայերինը, և թարգմանվածը, և նաև տարբերությունը, սրանք միայն մեռնելու մասին են մտածում, իսկ սրանք մտածում են, որ օտարը մեզնից ինչ խլել է, այդ ամենը թրով հետ վերցնին, և Լեհաստանը դեռ չի կորել, անհետացել, ավելի ճիշտ, դեռ չի անհետացել, երբ մենք դեռ ապրում ենք, այսինքն հայերը մտածում եք Հայաստանից փախչեք, ես էլ տակ սրան, են էլ տակ նրան, բայց մարդիկ մտածում են, քանի մենք ապրում ենք, այդ երկիրը մերն է, դա կոչվում է Հայաստան, եթե մենք այդտեղ չենք ապրում, դա արդեն կոչվում է ոչ Հայաստան, հասկացեք ես ամենը, դուք թեքում եք ձեր երեխաների, այ վերաբերվում է հարուրից ծածր գտնվող մինչև 50-40 տղամարդկանց կանանց մասին, դուք թեքում եք ձեր երեխաների, ձեր երեխաներն էլ թեքում են իրենց
ապագայի վրա վախենալով այդ 100-200 դոլարից, որ Նիկոլն է տալու, աղքատի, որ սովի չսատկեք, դա մեկ շաբաթ է, եթե բոլորդ միասին ոտքի եք կանգնում, և այս մարդը դա միայն իր շնորհքը չի, դրան նաև Կանադան դա Միացյալ Թագավորության մաս է, երբ որ Կանադայում նրան պատրաստել են Արաբ Պապյանին և ուարկել, այսինքն Միացյալ Թագավորությունը ցանկանում է Հայաստանին վերադարձնել այդ ամենը, և այստեղ նորից կշեշտեմ նաև այլ բաներ, բայց այժմ անցնենք հիմնական մեր նյութին, որը ցնցեց ինձ, քանի որ անուն ազգանուններով, ճիշտ է, ես անգլերեն չգիտեմ, լսումները չէր կարելի, որ ես տնեմ, որպիսի լսեք անգլերեն տեսքը, որպիսի հասկանաք, Տիրոջ Լորդերի պալատի գաղտնի լսումն ես, որտեղ գտնվել են այն անձնավորությունները, որոնց համար իրենց երկրի, իրենց գոյության, իրենց գոյությունը և իրենց աշխարհի տեր լինելը մի փոքր էլ կախված է մեզնից, որը կարող է նաև խոշոր կախվածություն լինի Հայաստանի լինել չլինելուց, և այդ մարդիկ նույնիսկ ոչ մի հայ այդքան ուսումնասիրություն չի կատարել, որքան նրանք, իմիջիայլոց ես այդ լսումները մոտ երկու շաբաթ է երեք ձևով լսում եմ, մեկ ինձ թարգմանել են, մեկը ես թարգմանչի միջոցով եմ լսել, երրորդ անգամ արդեն երկուսը միացնելով իրար խնդրել եմ նորից և նա թարգմանի և հակառակ եմ թարգմանել նորից լսել, և գրառումներ եմ կատարել է տեղից, իսկ այնտեղ անուն ազգանուններով բոլորի մասին շեշտվում է, բոլորի մասին. Լսումները Հայաստանի մասով տևել է 52 րոպե, իսկ միջին արևելքի մասով տևել է 3 ժամ. Տեսեք, փոքրիկ Հայաստանը միջին արևելքում, փոքրիկ տարածություն ունեցող Հայաստանը, մոտ 1/3 Հայաստանի հարցերն են քննարկվել, որ երկրներում ովքեր են դղյակներ գնել, հայաստանցիներ, որոնք մեծահարուստներ են կամ ռեժիմին են ծառայել, մոտ գնվել է 11,278 դղյակ, 7,674,827,000 արժողությամբ ԱՄՆ դոլարի, որոնցից ամենից թանկը 71,000,000 դոլարանոց տուն է, ավելի թանկ է եղել, որը վաճառել են, իսկ այժմ ամենաթանկը այդքան արժե, այսինքն նրանք տեղյակ են, թե որ երկրներում և այդ երկրների ցուցակում հիմնականում ԱՄՆ է, կա Հունաստանը, կա Չեխոսլովակիան, և Իտալիա, և մոտակա երկրներ, ես չեմ ուզում բոլորին ասել, և այդ ցուցակը նույնպես մեր շատ սիրելի անգլերենից թարգմանովը այդ ամբողջ ցուցակը ունենք, ամբողջ ցուցակը, պետ եղած դեպքում անմիջապես այդ ցուցակը կհրապարակվի, իսկ այժմ չի հրապարակվի, քանի որ ժամանակը չէ։ Ռուսաստանում հայ տեղական գրանցումով և ռուսական անձնագրով մարդկանց 1,362,748 անձնավորություն, հայ 1,000,000 դոլար ունեցող Ռուսաստանի բնակիչները և ավելի միլիոնից ավելի 35,804 հոգի են, սա Ռուսաստանում են հաշվում, ձեզ սա ոչ թե իրենք են
կատարել, կենտրոնացած խոսեմ, որպեսզի ավելի լավ հասկանալի լինի, սա կատարել են իրենք, իրենց համար, որպեսզի Հայաստանին վնաս տալուց հետո այդ բոլորին ջրի երես հանեն։ Սպասում են համաշխարային պատերազմին թուրքերը և ռուսները։ Թուրքիայում հայեր կամ մոտավորապես 12-13 միլիոն հայ, որից այս քանին բացահայտել են և սպասում են համաշխարային պատերազմ, որպեսզի սրանց ոչնչացնեն, քանի որ այս հիմարները մտածեցին, որ Թուրքիան դեմոկրատական երկիր է արդեն, իրենց ինքնությունը պարզեցին։ Ռուսաստանում հայ տեղական գրանցումով և անձնագրով հիմնականում կա այսքան մարդ։ Եվ սրանց նույնպես Պուտինի հրանգով վերջին 1.5 տարվա ընթացքում բոլոր տվյալները հայտնի է իրենց, որտեղ են աշխատում, որտեղ են բնակվում, ինչ կարողություն ունեն և այլն։ Հայ միլիոն և ավել ունեցող Ռուսաստանի բնակիչները 35,804 հոգի են, այո կան նաև, որոնք ունեն 1 միլիոն, միլիոն ու կես, 2 միլիոն, 10 միլիոն ռուսական ամերիկյան դոլարներ, որոնց մի մասը կարելի ասել ըստ LP-ի տվյալների օգնել է Հայաստանին իր նեղ ընկած ժամանակ, իսկ մի մասը մեծամասնությամբ թքած են ունեցել, 30,000-ից ավելին թքած են ունեցել Հայաստանի և Հայաստանի իրավիճակի վրա։ Այստեղ զարմացա և սա թարգմանել եմ տվել 8 անգամ։ Բացի ԼՏՊ-ից ազերիներին տեղեկություններ են տվել 44 օրվա պատերազմի ընթացքում, ՀԿԿ-ականներ 81.2% իրենց ամբողջ կազմի, նիկոլականներինը ավելի քիչ 27.3%, սա զարմանալի թվեր են, որոնք նրանք ավելի ճշգրիտ ունեն, իսկ ընդհանրապես կարել էր մտածել, որ նիկոլականները լրիվ պետք է ավելի շատ տային, քան Սերժ Քոչարյանականները, բայց ըստ նրանց տվյալների, ըստ ունեցած մարդկանց քանակի, այդքան մարդ տվել է ազերիներին տվյալներ։ Հասարակ Հայաստանի քաղաքացիները ազերիներին տեղեկություններ են տվել հանուն փողի 100-300 դոլարի համար 2653 անասուններ։ 100-300 դոլարով ինչ-որ նկարանումներ են կատարել, կամ չաստի տվյալներ են տվել, կամ ինչ-որ տվյալներ Հայաստանի, օրինակ, էներգետիկայի և այլ կառույցների տեղեր նկարել ու արկել, ստացել 100-300 դոլար գումարներ։ Եվ բոլորի անազգանունները սրանց նույնպես կա, ՀԿԿ-ների մեջ զարմանալի էր 2 հոգի, չեմ ասի ովքեր, որոնք տվյալներ չեն տվել, այդ երկուսին ես մտածում էի, որ ամենից շատը դրանք պետք է տամ, բայց դրանք երկուսն էլ ոչ մի տվյալ չեն տվել։ 44 օրյա պատերազմը ազերիներին վաճառել են Հայաստանի Հանրապետության և Արցախի 29 նախկին և ներկա պաշտոնյաներ, Նիկոլի գլխավորությամբ, որից ստացել են 16.872.120.000 ԱՄՆ դոլար։ Ահա թե Նիկոլի հետև ինչ է վարվում, այդ գյուղերը նույնպես վաճարի։ 18-ից մինչև 24 թվականը Նիկոլի կառավարման ժամանակ դիտավորյալ զովել են 11,826 հայ երիտասարդ զինվորներ և քաղաքացիներ և 17,889 հաշման դամներ են դարձել։ Այսինքն այս լսումները, երբ որ քննարկում ես և նրանց վերջական խոսքը
ուսումնասիրում, Նիկոլը հանդիսանում է համաշխարային հանցագործներից, Սադամից ոչ պակաս, թեպետ էստեղ մնացածի մատնել է խառը, օրինակ ԼՏՊ-ն դուրս է գալիս, որ սրանցից ավելի մաքուր է, ըստ անգլիացիների ԼՏՊ-ի, եթե մենք վերցնենք 100%-ը 4-ի մեջ բաժանենք, թե 4-ից ով է ավելի վտանգավոր ու ավելի շատ կեղտոտություններ է արել, դուրս է գալիս, որ ամենից շատը կատարել են Ռոբերտ Քոչարյանը և Նիկոլը, ավելի մաքուր են նրանք գնահատում Սերժին և ԼՏՊ-ին։ Իմիջալոց Լևոնին նրանք գնահատում են, եթե այսպես տոկոսային վերցնենք, մոտավորապես 12% Լևոնն է, մի 20% Նիկոլն է, իսկ այն երկուսը են մնացած տոկոսն են։ Այդ հարաբերությամբ իրենց կատարած կեղտոտությունների քանակը Հայաստանում։ ՍՍՄ-ից հետո ընկած տարիներին Հայաստանում և Հայաստանի քաղաքացիների իրավունքները չի պահպանվել, այլ գտնվել և գտնվում են անիրավունք ստրկացած այդ ծայրաստիճան աղքատության մեջ հայաստանցիների, կեսից ավելին միայն չնչին նպասների հաշվին է ապրում, իսկ երկրի գումարը կենտրոնացած է մի 4 ղեկավարների շրջապատի միջև։ Համաշխարհային պատմության մեջ հայտնի ոչ մի երկրի ղեկավար չի ծառայել այլ երկրի շահերի օգտին և 6 տարի ողջ մնացել և շարունակել իր դավադրությունը։ Ըստ բացատրության, և էստեղ շատ ես կանգ առա, անունազգանունները, նկարները հետագայում կուղարկվի, և որ դրանց դատավարությունը կկատարվի ավելի շուտ, անգլիացիք ավելի շուտ կներկայացնեն, քան ես, բայց ես կաշխատեմ մեկ օր շուտ ներկայացնել կամ մեր տղաները։ Ըստ գաղտնի ԴՆ-ի, որից 4 ղեկավարներին էլ և մնացած անասուններին է վերցրել են, և հավաստի տվյալների ԼՏՊ-ի ծնողները հայեր են, և միայն ԼՏՊ-ի գենն է թուրքի գեն մասնակի, այսինքն նրանք և շարունակությունը չասեմ նախորդ ֆիլմերում ասել են, որ ծնվել է մոր մերը աշխատել է թուրքի խանութում, այդ խանութպանի տղան է ԼՏՊ-ն, իսկ ԼՏՊ-ի եղբայր քույրերը, դրանք բոլորը մաքուր հայի այրուն ունեն երկու կողմից էլ, միայն ԼՏՊ-ն է, և դրա համար նրանք սա կապում են նրա հետ, որ ԼՏՊ-ն ամբողջ Հայաստանը քանդեց։ Քոչորինը, Ռոբերտ Քոչարյան կոչվածինը, մեծամասամբ ունի ազերու գեն և հայտնի է նրա ազերի լինելու մեր ճշգրի տվյալները, այսինքն նրանք ունեն ճշգրի տվյալներ նաև ում տղան է, ինչ է նա առանց հոր ոչ մի անգամ Սերժը թեկուս ներկացրել է իր ծնողներին։ Սերժ Սարգսյանը ազգությամբ հայ է, ես սրա վրա զարմացա, իմիջալով սրա վրա եմ երկար կանգնել, բայց ավելի հակահայ է, քան մնացածը։ Այս 4-ի մեջ մենակ Սերժիկն է, որ ազգությամբ հայ է, քանի որ 12% չեն, 85% երբ որ անցնում է, ապարում են ազգի ներկայացուցիչ գեներով։ Նիկոլը մոր կողմից հայ և մեր ուսումնասիրությունները հաստատեցին, որ նա իրական գաղտնի հայրը ազերու, թաթարի և ռսի խառնուրդ է։ Արցախի Բաքվի բերդերում բռնված ղեկավարներից 3-ը նույնպես ազերի են։ Եվ ինչի վրա եք զարմանում հայերը, և ինչ եք զարմանում, որ ձեր երկիրը կամ դուք այդ իրավիճակում եք գտնվում։ Այժմ նաև վերջինը, նաև աշխարհի տերերի կատարած ուսումնասիրությունների վերջի մասը դիտարկենք, ինչպես են ցանկանում աշխարհը կիսել։
Ըստ վերջին նրանց տվյալների, որը Լորդերի պալատում նույնպես Ռուսաստանի, Թուրքիայի, Պակիստանի, Չինաստանի իրենց գաղտնի ծառայությունները հայտնել են, նրանց նպատակը միակն է ոչնչացնել նաև այստեղ Իսրայելն է, քանի որ Իրաքը արդեն ոչնչացած վիճակում է, Սիրիան նույնպես պատերազմների, իգիլների, միգիլների մեջ, ոչնչացնել, կտրել այսպես, ոչնչացնել Իրանը կամ Իրանին ստրկացնել և բաժանելով այս ամենը ինչ կատարել, ինչ են ցանկանում նրանք կատարել. Ցանկանում եմ, որպեսզի այս ամենը միասնեն իրար և նույնպես, քանի որ ամերիկացիներն ու անգլիացիները արդեն սրանց ասել են, որ մենք ստեղծենք ձեր երկիրը, ինչպես նաև այս ամենը մենք ձեզ նշանակեցինք նաև այդ երկրի տերեր կամ անդամներ, ապա դուք պարտավոր եք մեզ համար աշխատելու, պարտավոր եք կատարելու նա ինչ-որ մենք ենք ցանկանում։ Եվ սրանք մի քիչ հետ կանգնեցին այդ ընդհանուր պատերազմից, և այսօր միայն Թուրքիան է, Ռուսաստանն է, որոնք ցանկանում են, որպեսզի կտրեն այսպես անցնեն։ Եվ աշխարհի տերերը ինչ են ցանկանում, աշխարհի տերերը երբեք չեն թողնելու ոչ Իրանը վերանա, քանի որ Իրանը նրանց համար նաև բաժանարար գիծ է, բաժանարար գիծ է այս կողմի և այն կողմի համար, ինչպես նաև Հայաստան, Վրաստանը, բայց քանի որ այսօր Վրաստանի իրավիճակը և վրացիները այն իրավիճակում չեն, ավելի լավ իրավիճակում են հայերը և Պարսիկները, դրա համար ինչ են ցանկանում այստեղ նրանք կատարել, ցանկանում են, որպեսի չթողնեն այս երկուսը միանա։ Եվ դա չցանկանալը ինչ է տալիս նաև աշխարհի տերերին և որն է դրա նպատակը, ինչ է կատարվելու այդտեղ։ Նրանք Թուրքիան բաժանելու են երեք մասի, սա ձեզ համար որպես գաղտնիք, այս մասը Ստամբուլով կտան արդեն հույներին, և քանի որ այս երկու նեղուսները անգլիացիներին է Բոսֆոր դարդանելը, արդեն սկողությունը կգնի և Ստամբուլը կվերադառնա հույներին, իսկ Սիրիայով, Իրաքով, Իրաքի և Սիրիայի մի մասը և նույնիսկ մեր տարածության մի մասը տալիս են քրդերին ստեղծում Քրդստան, իսկ մեզ այս մասից ավելի շատ տալով կտրելու են այսպես, չգիտեմ ինչի չի միանում սա, ոչ մի գույնը չի միանում, կտրելու են և Թուրքիան բաժանելու են երեք մասի, որպիսի այլևս Թուրքիան չկարողանա այդ կողմը այլ քայլ կատարել։ Եվ այստեղ նաև թալիշներին Իրանի միջոցով կզինեն, որպիսի թալիշները նաև պոկվեն այստեղից և այստեղի ազերիներին կվերացնեն։ Հրահանգ է իջել գաղտնի, որ իրանցիները իրավունք ունեն այդեղի ազերիներին վերացնել։ Եվ հայաստանցիների համար ամենալավ լուրը նա է, որ չեն թողնելու ոչ սրանց միանակ, ոչ սրանց, ոչ ռուսներին, կթողնեն, եթե Նիկոլին ինքները չանեք, մինչև վերջ կոտորվեք, այն փշրանքները, ովքեր կմնան, դրանցով և դրսից կբերեն մոտարապես 6 միլիոն հայ և այսպես կառուցեն Հայաստանը։ Ովքեր չեն պայքարում, նրանց չեն պաշտպանում, հասկացեք։
Եվ դուք որքան էլ փորձեք, որ մտածեք մի լավ բան կատարեք, մի լավ բան անեք, միևնույն է, դուք եք մեղավորը և փորձեք դուրս գալ և ցանկացած սանտիմետրը, ինչպես սրանք են շեշտում, ես երկար բարակ խոսելու ցանկություն չունեմ, քանի որ դուք երկար բարակ խոսքերի կեսը մոռանում եք, դրա համար միշտ կարճ եմ խոսում և սխալներով եմ էստեղ գրել, արագ գրելուս համար, քանի որ չէի էլ ցանկանում, որպեսզի խոսեի, իմանալով հանդերձ, որ Բևերին նույնիսկ 200,000 մարդ չի նայում, երբ որ պետք է 10 միլիոն հայն էլ նայեին Բևերին, ինչի մասին է խոսքը. Ես Բևեր, եթե ասում եմ, դա այն նկատի ունեմ Վիլսոնյան Հայաստանն ու Արա Պապյանը, մնացածը դուք մտածեք. Եվ այստեղ ցանկացած մի կտորը մեզ համար հայրենիք է. Եվ մոռացեք այն ամենը, որ Նիկոլ այսօր ձեզ նվաստացրել է, դուք հնագույն ազգի ներկայացուցիչ եք, դուք արարիչ ազգի ներկայացուցիչ եք, դուք տեղաբնակ եք, և Նիկոլին ասեք այսքանը, ոչխարի լակոտ, կբերենք մեր և արտասահմանյան ամերիկյան, ֆրանսիական, նույնիսկ ծագումով հայ երկու հայ գիտնականների, Հայաստանի, Ադրբեջանի, Թուրքիայի, ինչի չէ Պարսկաստանի մի մասի, Վրաստանի մի մասի, բոլորի գեները կստուգեն հողի գենը, հայի գենը, ազերու գենը, թուրքի գենը և ստորգետնյա ջրերի գենը կտեսնես, որ այդ ամենը Հայաստան է, իսկ դու ազերու, թաթարի և ռսի թուլը, քեզ այլ ճակատագիր է սպասում ոչ թե միայն մեր կողմից, այլ տերերի կողմից. Եվ տերերը նաև ինձ համար դա ամենա ուրախալի լուրն էր, որ տերերը սրան արդեն լրիվ ռաշիֆրոված են արել ձեր լեզով ասած, սա էլ իրենց ասելու բան չունի, սրան նույնպես որոշ ժամանակ պահելուց հետո, քանի որ Ռուսաստանի ոչնչանալը, ինչպես ասում են անասունը, որ ընկավ բոլոր կողմերից գալու են քրծմրծեն, որ դա տեղի չունենա, իրենց ուզածով տեղ ունենա, ես ոչխարին դեռ թողնում են, իսկ ես ոչխարի և սրա հարցը շատ խիստ է դրված և 4-ն էլ համաշխարային տերորիստներ են հանդիսանում ըստ աշխարի տերերի. Ինչ եմ ասում ես ամենը, այսպես թե այնպես, սա եթե տվեց երկիրը, այսօր այս կտորն է տալիս, վաղնել ասելու է, մեր ինչին է պետ Նոյեմբերյանի ռայոնը, ինչ պետ կանենք, թուրքերին կպած, ավելի լավ է տանք, ու ասենք արանքը 10 կիլոմետր թող մնա, որ նրանք ընտեղի չասնեն եսկոմ, կեսը տանք, կեսը տենց ասենք, հետո էլ կասի, ու լավ են մյուս կեսը մեր ինչին է պետ, այս ոչխարի ծնունդին անհարմար է լա, որ ես այսօր խոսում եմ, կամ դուք դրել եք առավոտից իրեկու սրան եք քննադատում, նորից եմ կրկնում, հրահանգ տվողը աշխարին, միայն աշխարի տերն է, և լսեք, թե աշխարի տերը ինչ է ասում մեր մասին, ես 14 տարեկանից, թե Բրեժնևը ինչ էր կատարում, թե դրանից հետո Անդրոպով կամ Գորբաչովը ինչ էր կատարում, ես ամեն ինչ համեմատում էի նրա հետ, աշխարի տերերը ինչ հրահանգ են տվել այս լրտես պորնիկին, որ սա ինչ է ցանկանում անել, և մյուս հարցերը, հիշեք, տերը մեկն է, և տիրոջ, և մեր շահերը, այսօր, բացարձակ համընկնում են իրար հետ, այսքանը։